Ազգային ժողովի մեծարգոնախագահ, հարգելի գործընկերներ, մենք քննարկում ենք կարևորագույն քաղաքական փաստաթուղթ եւ ելույթներից արդեն իսկ զգացվում է, որ փաստաթղթի նկատմամբ հակասություններ կարծես թե չկա։ Պարզապես նախընտրական գրքեր են եւ տարբեր թեմաներից, տարբեր խնդիրներից խոսում ենք այստեղ, բայց բույն օրենքից շատ քիչ են խոսում, որովհետև օրենքը իրոք լիբերալացված օրենք է, բավականին ազատական, որը ապահովում է քաղաքական մրցակցությունը։ Իհարկե մենք արել ենք առաջարկություններ, առաջարկություններից մեկը վերաբերվում է նրան, որ պարտադիր 2 տարին մեկ համագումարը փոխարինել 5 տարով, առնվազն 5 տարով, եթե քաղաքական ուժերը ունենան համագումար անցկացնելու կարիք, դրանք կարող են իրենց գերագույն մարմնով կամ գործադիր մարմնով որոշում կայացնել եւ համագումար կազմակերպել։ Հաջորդը վերաբերում է փոփոխությունները, որոնք բխում են օրենքից, այդ փոփոխությունները չսպասենք համագումարին, այլ վերապահվի վերադաս մարմնին, որպեսզի այդ փոփոխությունները նա կատարի։ Եվ այստեղ հնչեց նաեւ կարծիքներ, նաեւ Ռազորաբյանի ելույթում հնչեց եւ տարբեր ելույթներում, որ կուսակցության լուծարման համար պետք չէ որ համագումար ձևավորել, եւ եթե այդ կուսակցությունը լուծարվում է, բնականաբար նաեւ վիճակի չլինի նաեւ համագումար կազմակերպելու, եւ տիկին նախարար, խնդրում եմ անպայման այս հարցին ուշադրություն դարձրեք, որ հնարավորություն տանք, որպիսի վերադաս մարմինը ինքը կարողանա որոշի այդ կուսակցության լուծարման խնդիրը։ Ինչևից է, այստեղ հնչեցին բավականին արտահայտություններ։ Պարոն Մովսիսյան, լսվեցին բավական արտահայտություններ եւ քննադատությունների նշանակաների նկատմամբ, այո, համաձայն եմ պարոն Զրաբյան, որ պետք չէ անդրադառնալ անցյալին, բայց կան տերմիններ, որոնք եղել են ձեր լեքսիկոնի մեջ, եւ այստեղ մեր երեկվա հռետորներից մեկը փորձում է վերագրել ներկայիս իշխանությանը, օրինակ կրոնը պետք է ընդունել։ Դուք շատ լավ տեղյակ եք, բոլորը տեղյակ եք, որ դա հանգուցյալ Տեր Հոսիկի լեքսիկոնն է, որ եթե հանկարծ որևէ մի հարցով որևէ մեկը խոսում էր, ասում էր Սուրբ կրոնը պետք է ընդունես, այսինքն պետք է ընդգրկվես ՀՀՇ-ի մեջ, նոր ես քո հետ սկսեմ իմ խոսակցությունը։ Այդ լեքսիկոնը պետք չի վերագրել մեզ, դու գիտեք որ դա եղել է ձեր լեքսիկոնը, բայց սա չենք քննադատում, այո։ Ինչևից է, ֆինանսավորման հետ կապված, իհարկե սա ձեզ չի վերաբերվում, ձեր առաջարկությունը, դա ողջամիտ առաջարկություն է։ Այստեղ կարծես թե հովանավորներ են քնտրում որոշ քաղաքական գործիչներ, նորաստեղ զուսակցություններ, եւ եթե դուք չունեք այդ ֆինանսավորումը, այդ որտեղից եք այդ ծախսերը կատարում, այդ ինչ ֆինանսավորման աղբյուրներ են, որ կարողանում եք ստեղծել զուսակցություն, բավականին լայնածավալ ծախսեր կատարել, եւ ասում եք որ այստեղից միայն հանրապետական, եւ այստեղից պետք չէ հովանավորներ փնտրել կամ մուրալ փողեր, որպեսզի կուսակցություն կազմակերպեք կամ կուսակցական գործընթացը կազմակերպեն, այնպես որ յուրաքանչյուրը տունեք ձեր ֆինանսավորման աղբյուրները, եւ պետք չէ այստեղից ապա տեղեկատվություններ տալ։ Լուսաբանման հետ կապված, ես խնդրում եմ ամեն ինչ դուք դիտեք համալսարան դաշտում, դուք հիշում եք 10-15 տարի առաջ որևէ ընդդիմադիր քաղաքական գործիչ հանկարծ կարող էր Երևան Հանրայինի կամ Արմենիայի կամ հեռուստատեսի որևէ հեռուստատեսությունում կարող էիք տեսնել որևէ ընդդիմադիր գործչի, այսօր ամբողջ դաշտը լրատվական ողողված ընդդիմադիր գործիչներով, որ ալիքը միացնում ես, դա կլի Հանրայինի անկլնի Շանթը, բոլորը վերագրվում են ընդդիմադիր գործիչների ելույթներին։ Տիգրան Ուրիխանյանը ասում էր, ինչ չեն ցուցաբերում, հաջորդ օրը միացնում եմ հեռուստացույցը եւ ամբողջ երկուսը Տիգրան Ուրիխանյանն է, իր բնակարանով, իր ընտանիքով, հետո անթա Տիգրան Ուրիխանյան, այս ինչ է դարձել, չեմ հասկանում, այստեղից մենք պետք է անպայման, պետք զարմանում եմ, որ այս հեռուստատեսությունները պրովոկացիաներ են ենթարկում, ինչ է կատարում, ես չեմ հասկանում, միայն ես խնդրում եմ դուք առավոտից իրիկու նայեք լուրերը, ամբողջ ընդդիմադիր գործիչներն են մերը, ընդդիմադիր քաղաքական ուժերն են, եւ այդ նույն բողոքները ինչու ազգային ժողովի նախագահից սկսած ինձանով վերջացրած, բոլորը կարող են այդ բողոքները տարածել, բայց որևէ մեկ անգամ մենք չենք բողոքում, սելը ճռալու տեղը սելվորն է ճռում։ Խորհուրդների հետ կապված, այստեղ բավականին խորհուրդներ ընչեցին, որը իհարկե ցիտում էին մեր համագումարի խորհուրդները,
Հիմա ես մի քանի խորհուրդներ տամ։ Խորհուրդ եմ տալու իմ դիմադիր գործընկերներին։ Աշխատեն, որպեսզի թաղային կուսակցություններից վերածեն համապետական կուսակցությունների։ Դա առաջին խորհուրդը։ Մեկ նպատակի համար մի թաղում կուսակցություն ստեղծելով դուք չեք կարող կուսակցության դեմ պահել եւ այստեղից շուտ բաներ թմբկահարել։ Դա անթույլատրելի է։ Երկրորդը, կուսակցությունը դա ընտանեկան բիզնես չէ։ Կան ընտանիքներ, որոնք 3-4 կուսակցություններ են բացել, թաքուն դրել բարձի տակ։ Մենք չգիտենք դա ինչ էր նշանակում։ Հետո 4 տարի հետո, 5 տարի հետո սկսում են աշուրթի անել։ Ասում են պատմություն ունի 3 տարվա, 4 տարվա, ես սկսում եմ այդ կուսակցությունները վաճառել։ Այդ պատճառներից մեկը դա է, որ մեր քաղաքական դաշտը չի կայանում։ Կուսակցությունը դա աշուրթի համար չէ։ Այսօր 79 կուսակցություն է ստեղծվել։ Գիտեք ինչու են ստեղծվել։ Եվ այդ կուսակցությունների ճնշող մեծամասնությունը այսօր պատրաստ է հաջորդ օրը լուծարել իրենց կուսակցությունը, եթե նրանց ստեղծողին առաջարկեն որևէ դաշինքով դառնալ պատգամավոր։ Այսինքն ամի կուսակցությունը կարող է զոհաբերել իր պատգամավոր դառնալով։ Այդ դրա համար են ստեղծում այդ կուսակցությունները։ Պարզապես մենք իրավունք ունենք օրենքով դրանց սահմանափակելու։ Մենք ազատականացնում ենք, այսինքն մենք պետք է հոգեբանություն փոխենք, որպեսզի կուսակցությունը չստեղծեն իրենց անձնական խնդիրները լուծելու համար։ Կուսակցությունը պետք է ստեղծեն, որպեսզի հանրության մոտ ներկանան իրենց գաղափարախոսությամբ, իրենց ծրագրերով, որ կարողանան քաղաքական դաշտը կայացնել։ Հաջորդը, այստեղ հաշվարկում են թվերը։ 7000 հոգի ընդգրկվեցին։ Իհարկե, մարդիկ հավատում են բարեփոխումներին։ Մենք գնում ենք բարեփոխումների ճանապարհով, եւ դրանից մեկ զարմանա։ Եվ այստեղ օրինակներ են բերում, որ 157000 կուսակցական, 157000 կուսակցականները կազմում են մեր բնակության 4-5%-ը, եւ դա շատ նորմալ է։ Եվ համամասնության վերցրեք դուք Գյումրիու եւ Վանաձորի ընտրությունները։ Մենք Գյումրիում եւ Վանաձորում ընդամենը ունենք 7000 կուսակցականներ, 7000 կուսակցականներ 15000 ձայն։ Իսկ կոնգրեսը ունի 1000 կամ 1500 կուսակցական, հավաքում է 300-400 ձայն։ Որն է ավելի օրինաչափ։ 7000 կուսակցական ունեցողը հավաքի 15000 ձայն, թե 1000-2000 կուսակցական ունեցողը ընդամենը հավաքի 300 ձայն։ Ես խնդրում եմ ամեն ինչ դա համապատասխանության դաշտում։ Մենք որևէ մեկ 157000 կուսակցություն ունեցող քաղաքական ուժը համապետական ընտրությունների համակում է 600000-700000 ձայն։ Որոշատ օրինաչափ է։ Իսկ կան կուսակցությունները, որոնք հայտարարում են 300000-ի մասին, 100000-ի մասին, հավաքում են ընդամենը 20000-30000 ձայն։ Ես խնդրում եմ այդ օրինաչափությունը նայեք եւ մեկ հաշվի ուրիշի թվերը, աշխատեք հաշվել ձեր թվերը։ Եվ ոչ թե տաքսիներով շրջեք տաքսիների կարծիքը հավաքեք, այլ ընդհակառակը գնացեք մարդկանց մոտ շրջեք, մարդկանց մեջ մտեք, տեսեք ինչ կարծիք են հայտնում ձեզ մասին։ Կամ անտարբերություն է, կարծիք չկա, որը շատ վտանգավոր է, կամ հայհոյանք է։ Դրանք երկուսն էլ բավականին վտանգավոր են։ Եվ մի տաքսի շոֆեր այստեղ այս տաքսին նստեցի այս կարծիքն ասավ, մյուս տաքսին նստեցի այս կարծիքն ասավ, տաքսիներում ընտրություն չեն կազմակերպում։ Ժողովրդի մեջ մտնելով են ընտրություն կազմակերպում։ Ասում եմ, երկու իմ մոտ փաստեր կան, որ 2-3 անգամ նույն մարդը ընտրվել է ՀԿ կուսակցության մեջ։ Դուք պատկերացնում եք, եթե նման փաստեր լիներ, հիմա ամբողջ մամուլը գողոված կլիներ։ Ես խնդրում եմ, մեկ անուն ազգանուն ընդամենը տվեք, կամ երկու անուն ազգանուն տվեք, որ 2 կամ 3 անգամ ընդգրկվել է ՀԿ-ի շարքերում։ Մենք դրա կարիքը չունենք, բացարձակապես նման կարիք մենք չունենք։ Անտակ թպկարում են Վանաձորի եւ Գյումրի ընտրությունները։ Ես խնդրում եմ, մեր երիտասարդ գործընկերը այստեղ չգնաց։ Ես զարմանում եմ, բացահայտին բավականին գնահատական եմ տալի։ Ուրեմն նախընտրական փուլում երկու կայացած կուսակցությունների պլեն է վերցրել այդ մարդը։ Զուտ պլեն է վերցրել։ Իր պրովոկացիաներով, իր շանտաժով, եւ ես զարմանում եմ, բայց կայացած քաղաքական ուժերը ո՞նց են այդ պրովոկացիաներին ենթարկվում։ Ինչ մեծամասնության մասին է խոսքը, որ հարահարապետական այնտեղ չունի մեծամասնություն։ Հարապետական այնտեղ ունի պարզ մեծամասնություն Վանաձորում եւ Գյումրիում, եւ հարկավոր է, որ դուք ուշադիր լինեք եւ ձեր քաղաքի, ձեր անձնական քաղաքի, որը դուք ծնվելու մեծացել եք այդտեղ, նրա հեղինակության նսեմացնելով ձեր անձնական դիվիդենդները չավելացնեք։ Չի կարելի նման բան անել, պարզապես դա անթույլատրելի է։ Փոքր կուսակցությունների մասին, այո, ես հզոր եմ համարում այն փոքր կուսակցություններին, որոնց մեծերն են առաջարկում, որպեսզի ընդգրկեն իրենց մեջ։ Դա բավականին գովելի է, բայց այն կուսակցությունները, որոնք հերթապահում են դեսպանատների պատերի տակ, մեծ կուսակցությունների պատերի տակ,
որ որոշ առաջարկություններ ստանան, որ որոշ դաշիքներ կամ ալյանսներ ստեղծեն որքան ազգային ժողով, դրանք պարզապես դատապարտելի են, դրանց հարկավոր է հեռացնել քաղաքական դաշտից, դա անթույլատրելի է պարզապես։ Յուրաքանչյուր քաղաքական ուժ պետք է զբաղվի իր ազգական հեղինակության բարձրացնելով և ոչ թե ուրիշների շանտաժի ենթարկելով, ուրիշներին վարկաբեկելով կամ պրովոկացիաներով կարողանան իրենց իմիջը բարձրացնել, որիշ որ մի տափուկտեղ գտնեն իրենց ապաստանը։ Մենք ինքներս ենք փչացնում մեր քաղաքական դաշտի կայացումը և թույլ չենք տալի, որպեսզի մեր քաղաքական դաշտը կայանա։ Եվ այսօր բերվել է մի օրենք, որը բավականին ազատական է, որը ապահում է քաղաքական մրցակցությունը։ Մենք պարզապես պետք է քաղաքական ուժերով քաղաքական կամ դրսևորենք, որ կարողանանք հոգեբանություն փոխենք, որպեսզի կայանա մեր քաղաքական դաշտը։ Ինչևից է, այստեղ բավականին նորից անդրադարձներ կան, բայց իմ ժամանակը չի բավարարում։ Ես այս խորհուրդների հետ կապված ցանկանում եմ, որ գիտեմ, որ ինչքան ընտրությունների մոտին այնքան կրքերը պետք է բորբոքվի, ես կխնդրեմ բոլորիդ, բոլոր քաղաքական ուժերը զբաղվեն իրենց հեղինակության բարձրացմամբ։ Եվ ամենակարևորագույնը նա է, կարողացեք գոնե այնքան մարդ ունենալ, որ յուրաքանչյուր ընտրատարածքում գոնե մեկ վստահված անձ լինի, յուրաքանչյուր տեղամասում գոնե մեկ վստահված անձ ունենա, հանձնաժողովի անդամ կարողանա գոնե դնել, դա շատ կարևոր է։ Եվ համայնքային ընտրությունների ժամանակ 900-ից ավելի համայնքներում ընդամենը 2-3 կուսակցություն է, որ կարողանում է թեկնածություններ առաջադրել։ Երբ որ նայում եմ, մի տխուր պատկեր է, մարդիկ չունեք, որպիսի թեկնածներ առաջադրեք, և այսօր խոսում եք ինչ-որ մեծ-մեծ գաղափարների մասին, ամեն ինչ ներքևից պետք է սկսեք, սկսեք ժողովրդից, ոչ թե տաքսիորներից, սկսեք ժողովրդից, իհարկե մեր տաքսիստները մեր ժողովրդի մի մասն են կազմում, բայց դրանով չեք կարող քաղաքական դաշտ ձևավորել։ Մենք կողմ ենք քվեարկելու և որդորում ենք, որ բոլորդ կողմ քվեարկեք, որովհետև սա իրոք ևս մեկ քայլ է, որպեսզի մեր քաղաքական դաշտը մենք փորձ կատարենք ավելի կայացնելու։ Շնորհակալություն։